ցանկանում եմ, որ ապագա տարիներին վերելիս հսկավ եւս Տիգրան Սարգսյանը ղեկավար կառավարեց։ Շատ լավ է քաղաքական կատեգորիա է։ Երևան։ Իսկ դու քաղաքական հարց տվեցիք։ Եթե իհարկե քաղաքական։ Ձեր խոսակցություններ կան, որ դուք չեք մնալու ձեր պաշտոնում։ Հավատին այդ լուրերը։ Չգիտեմ։ Դուք չեք։ Պանդումանյան կառավարությունը գործել է, ինչպես է գնահատում, ինչ սխալներ են արվել, որ կուզեք ուղեք այսինքն։ Գիտեք, կառավարության սխալների մասին ճիշտ կլինի, երբ որ կառավարության ղեկավարի հրամանագիրը լինի, այդ հարցերը ուղեկին։ Բաց թողումներ չի կրել, որովհետև կառավարության համապարփակ գնահատականը պետք է դա եւ հանրապետության նախագահը եւ կառավարության ղեկավարը։ Դուք ցանկանում եք մնալ ձեր պաշտոնում, պարոն նախագահ։ Կան կիսատ գործեր, որոնք ցանկանում եք ավարտել հասցնել։ Ցանկությունը ձեր գոհեգայի ասացի նման քաղաքական կատեգորիա չէ։ Դրա կարծիքով։